Մի գուցե նաև Հայաստանից էլ չի, ես ոչ բաներ եմ լսել, բայց դրանք հետագայում կիմանամ շուտով։ Եվ ինչ որ ասում, ճշմարտությունը չեմ չափազանցնում, պատմություն չեմ սարքում, ճշմարտություն։ Ես մեղք գործեմ, եթե երկնքի առջև, եթե մի բան չափազանցած լինի։ Եթե նկատել եք ես ընթացքում էլ որևէ տեղեկություն, որ փոխանցելու եմ եղել, մի քանի անգամ փորձել եմ խաղալ դրա հետ, ստուգելու ինչ-որ ձևերով, մի 5 անգամ փորձելու վրայով անցնել, գայթակղվել եմ ասել այդ մասին, բայց չեմ կարծում, որ դա անպայման ճիշտ է։ Այս մեկը հաստատ ճիշտ է, այն մյուսներն են ճիշտ, չեմ ասում սխալեմ, բայց 20 աղբյուրից ստուգելու կարիք չկա։ Դու շատ հավաստի, ուղիղ, կոնկրետ մենք գիտենք ինչը տեղ ունենում։ Իրենք էլ գիտեն, դրա համար իմը խառնված են իրար ամուսիններով։ Խառնված են իրար, դրա համար էլ առավոտը զորով հանում ուղարկում են հեծանի քշելու։ Իմ անկեղծ եմ ասում, զորով քշում են հեծանի հետ։ Խառնված են իրար, զորով հանում ուղարկում են, ասում են գնա շրջագայության մարզել։ Անուն ազգանունով էլ գիտեմ ով անուն։ Էդ էլ կասեմ, հետո։ Ինքն էլ շատ ճանաչում եմ, մեր աղջկան էլ եմ ճանաչում։ Մոտից եմ ճանաչում ցավոք սրտին։ Ուրեմն այդ բոլորը մենք ունենք, գիտենք։ Եվ դրա համար եմ ասում, չարի սատանայի դեմ պայքարը սա, մարմնավորված, դեմքը նայեք, ատամները դեան, տենց դեմքը, ամբողջ նայեք այդ կերպարը, սարսափելի կերպարը, ձայնը, ձայնը ես գիտեմ տեղեր կա, որ անջատում եմ, որպեսի այդ էլ կասեմ, այդ ինֆորմացիան էլ, միան վերջնական ճշտեմ, այդ էլ կասեմ, ինչու են ձայնը անջատում տարբեր հաստատություններում, հատկապես բուժ հիմնարկներում, այդ էլ կասեմ, որպեսզի մարդկանց այդ, հա, խնդում եք դուք, բայց ես իրականությունն եմ ասում, որպեսզի մարդկանց ոչ կացված ստանան, այդ բաները բարձանում իջնում են սրտի և այլն, սա լուրջ բաները, ձայնը լսեք, ձայնը ով է կարողանում լսել, ոչ մեն։ Բացարձակ, բացարձակ անլսելի է, մարդիկ նախընտրում են ինչ-որ բան, եթե առնչված է սկսեն կարդալ, ոչ թե լսել։ Եթե բարի ձայնը, բարիքի ձայնը, ինչ-որ թե չլսես։ Երկրորդը, կերպարն է, մարմինն է, տենց տեսեք, հորմոնալ խախտումներով, բաներով, ատլետիկ, ատլետիկ կերպարով, շատ ատլետիկ, այդ ծանրորդին։ Այդ բոլոր, էլ չեմ ասում այն մնացած բաները, դրանք էլ իրեն, արդեն բոլորը գիտեն, թե պետ Ալիևն էլ ասել այդ մասին, արբեցող բան և այն այդ բաներն էլ ասել, սրանք ինչ են, սրանք ցուցիչներ են ուղղակի մարմնացած չարիքի ներսի, որը նստել է աղբյուրի վրա, անընդհատ քաշելու, քաշելու, նյութականը քաշելու, կյանքը քաշելու, հոգիները քաշելու, արյուն ուզելու, անընդհատ արյուն, արյուն ուզելու, արյուն, ծարավ արյունի, ուշով անուտը բացի բամբիրը։ Եվ սա է պայքարի առաջին էությունը բովանդակցը, պետքը բարին հարթի չարը, ուրիշ ձև չկա, գլուխը այդտեղը։ Եվ ես դրա համար եմ, ուրիշ ձև չկա, քաղաքական բոլոր գործիչները տարբեր ժամանակներում ազնիվ ու արդարքերպով փորձել են։ Բայց ոնց կարող ես քաղաքական գործիչներով, գործիքով պատերազմում են մի դաշտում, որը ասում է արյունից ու մարմնից չի, այլ հոգու դաշտումը, առաքյալն է ասում այդ մասը։ Եվ հետևաբար մեր թիրախը, մեր գործը, էությունը այս պայքարի առաջին հերթին հոգևոր և բարոյականը։ Եվ դրա արտահայտությունը սուտն է, չարիքը ինչ է անում, սուտ է խոսում անընդհատ, ստումը, խապումը, ստում, ստում, կերպարով է խապում, գործով է խապում, ամեն ինչով խապումը, սուտ է խոսում, անընդհատ ստումը, ամենաէժան ստից սկսած, այդ ցանկապատի պատմությունը բոլորը տեսել եք, նստած ներքին հանդում ասում է, այս ցանկապատն ենք դրել ոսկեր, դրել ոսկեր պարում, մարդկանց ոտի վրա խապումը։ Հետո գնում ես, ասում ես, ստուգում ես, նայում ես, բոլոր տեղերով փնտրում ես, չկա։ Լավ, ինչ ես խաբում, սուտ խոսում, չի կարող չխոսել, որովհետև դա չարի էությունը, չի կարող, անկարելի է, որ սուտ չխոսել։ Հիմա դա վերցրել են, այդ սրտի, իրեն սրտի պատմությունը, ասենք,
Edge-ում, Major-ում, TikTok, Elinchka, հիմնա ծեծը եղիք ջան, դու կասես հիմիստները։ Ասենք դնում է Սուտասան Բագրատ, Սուտասան։ Ես եթե Սուտասան եմ, եթե եմ, այդ իմ գործն է։ Ես ոչ մեկին հնաս չեմ տալիս դրանից։ Բայց մարմնացած չարիք բխած սուտը, որ երկիրը կործանել եւ կործանում, այդ ամենամեծ արավիտն ու աղետն է, որը պիտի վերանա։ Այդ են փորձել ակադրել։ Եվ փորձում են նաև պայքարի մեջ սլակը շեղել դեպի այլ անձինք, ասելով, որ ես հերոսը որ եկել ես չարիտ են պայքարով։ Ինքը չի, ուրիշներ կան, որոնք պայքարում չէ, մարդուղ, չեմ ասում, չէ, ձեր պայքարի, ավելի ճիշտ մեր պայքարի թիրախը դուք եք, դու ես, ուրիշ մարդ չկա։ Եվ ոչ էլ մեր գլխին ուրիշ մարդ կա, այնտեղ մի փորձեք կեղծիքով տեղափոխել ես շարժում, չկա, մեկն է ձեր դիմաց նստած, հստակ ասում է, թե դուք ով եք, իր ժողովրդով շրջապատված, որոնք միտված են իրենց կյանքը փոխելու։ Երկրորդը ազգային ազատագրական պայքարն է մեր։ Ինչու եմ ասում ազգային ազատագրական, որովհետև մեր ամբողջ սկիզբը պայքարի, բովանդակությունը մեզ վերադարձնելն է այն արժեքները, որոնք մենք մեր սրտերում ու մտքերում մեր կենցաղով ունեցել ենք, եւ այս չարիքի պատճառով մի տեսակ դարձել ենք ոչինչ, չենք էլ գնահատում։ Այո, մենք եկել ենք հաշտության գաղափարով եւ այդպես է օրակարգով, սիրո, պատվի, արժանապատվության, ատելության թշնամանքի վերացնելու, հայրենիք վերականգնելու, ինքնություն ունենալու, ի վերջո ազգերի այդ շարքերի մեջ գլուխներս բարձր քայլելու, հայրենիք վերադարձնելու։ Ինչ է մեր առած, ասել եմ միարդ, մենք ուղակի համացանցով դիտել ենք, թե ինչպես են մեր ժողովուրդը տնազրկում և բնազրկում, տեսել ենք, թե ինչպես մեր համբուրելի աշխարը, մեր ազատության խորհրդանիշը, մեր ձեռքերով ուղակի հենց մեր աչքի առջև այս մարդիկ հանձնեն, և մենք էլ նայել ենք, եթե մենք ազգային նկարագրի ուժ ունենայինք, այդ ամբողջ բարոյական ուժ ունենայինք, մեր ձգտումներն ու տեսիկները մեր կյանքի առաջնայինը լինեն, ոչ թե այսպես ոչնչացրած, մենք թույլ չենք տա դատել ունենալ։ Ես ինչու՞ պիտի արցախցիներին հանդիպեմ Չարենցավանում, Ռազմանում, Աբովյանում, Երևանում, ինչու՞, ինչու՞ պիտի հանդիպեմ իրենց, ինչու՞ պիտի Չարենցավանում պարզ հրապարակում նստած մարդը դարդի մեջ չիմանա ինչ ասի, եթե դու չիմանաս ինչ պատասխանես, ինչ պատճառ կա դրա համար, որտեղից, սա չեն հասկանա իրենք, և շատ մարդ չի հասկանում, բայց դա ինձ համար խորքային արժեքը, չափազանց մեծ կենսագրությունը կա, ասել եմ, մենք գնում էինք Արցախ, գալիս էինք, ուզում էի ասել, գալիս էինք Արցախ, այո, այն Լիսագորի մոտից արդեն, երբ Ազատ Արցախը ողջունում է ձեզ, ցուցանակը տեսնում են, կյանքներս փոխում են ամբողջությամբ, ուրիշ մարդ են դառնում, լրիվ փոխում են տակից գլուխ, այդ չենք զգում, որ մենք փոքր ենք, մեծ ենք, ինչ ենք, աշխարհի մեծերի հետ ենք ոտքցում, հիմա ինչ ենք անում, գնացել ենք Վարդենի սոտք, ամբողջ ցուցանակները փակցված են, մենք Վարդենի սիներին եմ ասում, ինչ է ձեր կյանքի հիմա, դե ասեք, ընկեր Վարդենիսիներ, ժամանակին այդ ճանապարհը վպար-տպար գնում եք էլ անտառներով ու բաներով, չեմ ասում, ինչեր էիք կառուցում այդ ճանապարհներով, հիմա ինչ եք կառուցում, ձեր սոցիալական վիճակը դարձել է համաշխարհային, Արցախի աշխին էր էլի, ո՞ւմ աշխին էր, Գորիսի կողմի ճանապարհ, անցել որ Գորիս են գնացել, մարդիկ ինչ են, ասում հիմնական, որ եկել եմ, այցելել եմ, մի հիմնական խնդիր կա, որ չեմ կարողանա շարունակել,
Մարդիկ ասում մենակ դա չի ինը, հիմնական խնդիրն այն է, որ այդ չկարողանա շարունակելու պատճառով ըստեղ ամեն ինչ չորանում է։ Այո, որտեղ էլի Արցախի շնորհիվ այդ շարժը կար, գոյություն ուներ, հիմա ինչ գոյություն ունի, դե հիմա էլ գնացել։ Սահմանափակված կենսատարածք չունեցող, անընդհատ փոքրացող, այսպես ասած կրկված, ո՞ր է մեր ազատության զգացումը, որտեղ է դա, մարդու ձեռքից ազատության զգացումը խլես, մարդ կմնա այնտեղ, մարդ չի մնա, այո կդառնա իր ասած կենդանին ուղղակի, նա ուզում է ասել, մեր ժողովուրդ ուզում է լավ ապրել, չգիտեմ, հա լավ ապրելու բանաձևը ո՞րն է, կենդանի լինելն է լավ ապրելու բանաձևը, կենդանիներն էլ են լավ ապրում, վերջում մորթում են, լավ ապրելու բանաձևը դա, եւ Սուրքիրքն ասում է, այս մարդիկ ասում, թողած ամեն ինչ ասում են, կեր, արբ եւ ուրախ եղի, մի մտածեն, բայց Տերն ասում է, անմիկ, մի վայրկյանում կյանքը կառնեմ, ձերս կվերջանաս, այո, ինքը ուզում է ասել, պարզ ասում է, այդ բանաձևը որ տվել է որ էր առաջ, մեր ժողովուրդը չի ուզում մաքարել, չի ուզում սա անել, ուզում է լավ ապրել, ուզում է ասել, ժողովուրդ ջան, դուք կենդանի եք, հասկացեք, դուք մարդկային ոչ մի որակ չունեք, սա է ասում, ուղղակի սա է ասում, այլ լեզվով, դուք կենդանի եք, մենք էլ հեծած ուզում ենք մանգան, որովհետև մեր կարիքները ձեզնով են բավարարվում, որովհետև սատանան ուրիշ ձև չի կարող ապրել, քան մարդկանց կյանքը կլանելը, այո, դրա համար եմ ասում ազգային ազատագրականը, վերադառնալու, տուն վերադառնալու, մեր արժեքներին վերադառնալու, դրանցով զորանալու, եւ քանիցս ասել եմ, ժողովուրդ ջան, խնդրում եմ, ճիշտ ենք ասել, այո, այս պայքարը իշխանապողության մասին չի, դա միայն մի բաղադրիչ է, սա մեր արժեքների քաղաքակրթական փոփոխության մասին է, մեր վերադարձի մասին է, միմյանցով լինելու մասին է, տուն կառուցելու մասին է, պետություն վերականգնելու մասին է, իրար մեջ թշնամի չփնտրելու մասին է, վստահ ու հստակ իրար հետ բարևելու մասին է, ձեռնվելու մասին է, ողջագնվելու մասին է, ուժ ստանալու մասին է, չդավաճանելու մասին է, չուրանալու մասին է, այս բոլոր արժեքների մասին է, այո հաշտության մասին է, պատվի մասին է, եվ մենք պետք է հասնենք դրան, ձեր մնացածը փոքր բաներ են, ոչ մի բանը դա, եւ հասնենք դրան, եւ ինքնին լինելու ամեն ինչ, փոխվելու ամեն ինչ, չի մնալու այդպես, այդ պայքարի հակառակորդի չարիքի սատանայի գործիքը հենց սրան բոլոր հակառակ արժեքները մեր մեջ դնելն է, մեզ այդպես ներարկելն է, մեզ անզորության մեջ պահելն է, ասելու որ անտարբեր եք դուք, անզոր եք դուք, ոչ մի բանի ընդունակ չեք, մյուս կողմից էլ ուզում են լավ ապրել, դո լավ ապրելու բանաձև չունեք դուք ընդհանրապես, լավ մեռնել էլ կա, մենակ լավ ապրելը չի, էլ կա մարդ նաև կարողանա լավ մեռնել, երրորդը քաղաքականը, շատ պարզը, ես լսում եմ մեր քաղաքական գործիչներին, պլատֆորմի մասին են խոսում, սա նա բոլորը ճիշտ են, գործիքակազմի մասին են խոսում, լուծումների մասին են խոսում, բոլորը ճիշտ են, եւ այո, լուծումները կլինեն քաղաքական, քանի որ ուզեն, չուզենք այս գործընթացի հատվածը գլուխ այդպես, ինչ ենք անելու մենք, ինչ ենք անում, որպեսի չեր կարեն, նախ, առաջինը, մենք հիմա արդեն պարոն Դանելյանը ասեց, փորձում ենք շրջան առ շրջան, մարզ առ մարզ, քաղաք առ քաղաք, ոմանք գյուղերով են արդեն պատասխանատվություն ստանձնում, մարդկանց այդ հարաբերությունը, եւ այո, 5 հոգեն, 5 հոգեն, 10 հոգեն, 10 հոգեն, 100 հոգեն, 100 հոգեն, ոչ թե զգացմունքով միայն առաջնորդվող, այլ սթափ գիտակցությամբ եւ այս սրտով տակ, այդ մարդիկ քիչ ու շատ չունեն, այդ մարդիկ են, որոնք փոփոխություն են բերում կյանքում, առաջինը դա է, այս մարզային այցելությունը, որի հանգրվանը կասենք ինչ է լինելու, անպայման կտեղեկանան,
Երկրորդը մեր են մասնագիտական խմբերն են, որոնք օրը օր մեծանում են։ Երեք ուսուցիչներին եմ տեսել։ Դպրոցների ուսուցիչներ։ Հիմա բոլորը տարբեր տեղերում կան այդ ուսուցիչները։ Բայց այս շղթանը պետք իրար կապել։ Այս շղթան շատ կարևոր շղթա է, որ չզգան, որ այսինչ դպրոցում ասում են 99%-ով մենք լծված ենք այս պայքարին։ Բայց ոչ մեկ չգիտի դրա մասին։ Այն կողքի դպրոցը չգիտեն, այն տակի դպրոցը չգիտեն։ Նրանց մեջ էլ են նույնը, բայց չգիտեն։ Մա այս շղթաները պետք է մենք ստեղծենք լայն իմաստով։ Երրորդը տարբեր բուհերի, հաստատությունների դասախոսական կազմն է։ Տեսեք, մեր դասախոսների բռնում են ժամերը, կրճատում են, ովքեր ակտիվ են։ Շատերին են կրճատում։ Նույնիսկ բռնում են ամբողջական մի հատ բան, ամբիոն են փակում կամ հաստիկ են փակում, պաշտոն, որ այդ մարդը ընդեղա, որ ասեմ, որ վերջ։ Քեզ չեն պատժում, բայց ես սրա կարիքը չունի։ Եվ շատ են, իրենք էլ են շատ։ Մեր երիտասարդները, հիմա այստեղ երեք ներկա գտնվողները չի ասել, սրբազան մեր գլուխը տարան։ Այո, ես հիացած եմ ուղղակի։ Եվ մեր երիտասարդները անցյալ օրը բավականին մեծ խմբով հավաքվել, խորհուրդ են ստեղծել, ուսանողական միություններից են, կուսակցական տարբեր երիտասարդներ, ոչ կուսակցական երիտասարդներ, այսօր էլ եկել են քաղաքում իրազեկումներ են արել, այստեղ են հիմա մի մասը, կամ էլ էլի գնացին իրազեկման ակցիաներ իրականացնելու։ Եվ այստեղ են դահլիճում նստած, այն է եկավ, գեղեցկուհի մեկը, հենց խոսքիս վրա ներս մտավ։ Սվետը Արմիա, թող ձեզ տեսնեն։ Բայց ինչու՞ ծախվեց։ Գործ արա։ Որ այսպես երիտասարդ։ Տեսա՞ր։ Ուրեմն մեր Սվետան սիրելի երիտասարդներ, արցանագրությունների ցանկ ունի, խնդրում եմ ձեզ և հորդորում, որ արցանագրվեք և միևնույն ժամանակ կողքը գրեք, թե որտեղ եք, ինչով եք զբաղվում, մասնագիտական իմաստով եք։ Եթե ուսանող եք, ուսանող եք, եթե ավարտել եք, աշխատում եք, աշխատում եք, այդ բոլորը արցանագրեք։ Բան ես ուզում ասել։ Շարքերով տեղ չունեք այստեղ, շարքերով ինչպես։ Չէ, դրան դեմը կանգնի, բոլորը բռնում են։ Ինչ են գնում, մենա, մեկ, երկուս, էլի կան, են հետևի շարքերը, ես կողմը։ Մեր դուրս եք եք դուքը, դուրս եք, ասվա հենց հիմա թող դուրս կան գան քոմուն։ Նայ։ Շարքերը պետ չի են։ Դուրս եք եք, դուրս։ Դուրս եկեք, ժողովրդի զավակն է, դուրս եկեք էլ։ Երիտասարդներ։ Վեր պատանիներն են, վեր կացեք, վեր, վեր, բան ես, վեր։ Վեր, վեր, շուտ արեք, գաղթի բանքի ասեմ, ձեզ չի վերաբերում, դուրս եկեք։ Չեք ուզում Սրետային հանդիպեք։ Իրենց։ Պարոն Գալեյան, Նարեկը չի ուզում դուրս գա։ Նարեկ ջան, գործին, աշխատանքին։ Բայց էլի երիտասարդներ կան ասում։ Էլի երիտասարդներ կան Գալեյան ասում։ Բոլորն էլ երիտասարդներ, ուղղակի մի դուրս արի, դուրս։ Այդ եթե մի շարքից է, դուրս է գիտ։ Դուրս աղջիկս, դուրս։ Մի շարք էլ երիտասարդներ կան։ Անի, նա։ Անի, չէ գալ։ Լրագրողներն են, որ դուրս կան, ինչ պետք է կասեն։ Բայց դուք արդեն ահագին ճիշտ թոշակառուն։ Թոշակառուն մենք ենք, գործում ես դա։ Այնտեղ է երիտասարդ կան։ Ո՞ր է։ Թոշակառուն։ Հա, բանից ներքև։ Կամերաներից ներքև։ Իրազեկողներն են նրանք։ Լավ,
Բայց լրագրողները չեն դադարեցնում գործունեությունը։ Լավ կլինի, Անի ջան։ Մի երկու բառ ես մարդիկ ասում, ես վերացական խոսում, դեռ չի ասել։